Առաջին նախագծի կարգավորումների ես կարծում եմ կեսից ավել արդեն գրված է, հասկանալի է, որ դեռ այդ գրվածի մեջ կարող են շատ թերություններ լինել եւ մենք աշխատում ենք դրա վրա, նաեւ մնացած կարգավորումները, որոնք պետք է եւս փոխվեն, դրանք էլ ենք ավարտելու, ես կարծում եմ հաջորդ շաբաթ արդեն առաջին նախագիծը պետք է որ հրապարակվի։ Ես հետեւյալն է, ես հույսով եմ, որ այս քանի օրը մենք կունենանք արդեն ինստիտուցիոնալիզացում այդ աշխատանքային խմբի, որը տեղի կունենա վարչապետի որոշմամբ եւ կստեղծվի հենց գործադիրում աշխատանքային խումբ, որը արդեն ավարտին կհասցնի այդ աշխատանքը։ Բայց ամեն դեպքում աշխատանքները սկսվել են դեռևս միջև ֆորմալ ձևավորում այդ խմբի զուտ ժամանակի խնայողության համար։ Այսինքն հիմա ինչ որ պատրաստել եք դա կառավարության ամենցեն ներկայացվելու, թե կլինի համատեղ խորհրդանանալ։ Ինչ որ պատրաստվել ենք, դա քննարկվելու է կառավարությունում ձևավորվելի քանձնաժողովում։ Իսկ այս նային ընդրակարգի հետ կապված հանրապետականներից արդեն կա արձագանք, որ այն եթե հանեն, ժողովրդավարական մեթոդ է դա եւ ի վնա ժողովրդավարության կլինի։ Դրա հետ կապված հետքայլ արվելու է, այսինքն եթե ուզենա քննարկումների արդյունքում կոնսենսուսի գալ, այդ դա հնարավոր է համբի։ Հիշում եք նախորդ փոփոխությունը ինչպես էր։ Մենք ռեյտինգային ընդրակարգի կամ տարածքային ցուցակների կամ բաց համամասնականից չգիտեմ այնքան անուններ ունի, շնորհիվ անցյալ տարի ունեցան խորհրդարանական դրություններ, առանց չգիտեմ տեղամասերում լցոնումների, առանց ինչ-որ շատ լուրջ խախտումների ընտրական տեղամասերում, որոնց արդյունքում ձևավորած խորհրդարանը գրեթե աղերս չունի հանրային կարծիքի հետ, եւ ապրիլյան իրադարձություններից հետո արդեն կարիք չկա, չէ՞, որ ես դա ապացուցեմ։ Սա ռեյտինգային ընտրակարգի պատուգն է, ռեյտինգային ընտրակարգը որովիցե չգիտեմ աղերս չունի, գոնե հայկական անկալումների ներկայումս արկա անկալումների սահմաններում որովիցե աղերս չունի ժողովրդավարական կամ արտահայտության հետ։ Ժողովրդավարական կամ արտահայտության համար Հայաստանում անհրաժեշտ է, որպիսի մարդիկ կատարեն քաղաքական ընտրություն, որպիսի ընտրողը, երբ որ որոշում է, թե ինքը ում է ընտրում, այդ ընտրության հիմքում լինի քաղաքականություն, եւ ոչ թե այդ ընտրության հիմքում լինի այս թաղի լավ տղա, այս կին թաղի վատ տղա, այս թաղի լավ տղուն քվեարկելու համար բերեք այս կուսակցանը քվեարկեն, կամ անգամ չգիտակցելով, որ այս թաղի լավ տղային քվեարկելու համար ինքը արդեն կուսակցության քվեաթերթիկն է եկալում եւ այդ կուսակցանը քվեարկում է։ Այսինքն ընդ որում մի հետաքրքիր վիճակագրություն, որը նաեւ կարող է գտնել անկախ դիտորդի զեկույցում անցյալ տարվա, եթե մենք նայենք, թե կուսակցությունների քան, թե որ կուսակցություններն են, որոնց ստացած ձայների տոկոսով, ձայների մեջ այն տոկոսը, որը տրվել է միայն կուսակցությանը, ինչ չափի է, այսինքն ռեյտինգային որից է տեխնացույը ընտրողը չի քվեարկել, զուտ կուսակցությանն է տվել, այսինքն զուտ քաղաքական ընտրություն է արել այդ կուսակցության օգտին, նա ամենացածր ցուցանիշը ունի հանրապետական կուսակցությունը, ամենաբարձր ցուցանիշը ունեն կոմունիստներն ու ելքը, այսինքն այն մարդկանց տեսակարար կշռի, ովքեր քվեարկել են զուտ կուսակցությանը եւ որովից է տարածքային տեխնացույի քվեչ են տվել։ Սա արդեն բավականին խոսում է նրա մասին, թե ինչպես է, որպես ելք դաշինքին, այսինքն հենց քվեարկել են ելքին եւ ռեյտինգային քվեարկություն չեն արել, ամենաբարձր ցուցանիշը տոկոսային հարաբերակցությամբ կոմունիստերին ու ելքինն է, ամենացածրը հանրապետականին է, հա, եւ սա արդեն ինչ որտեղ բացատրում է այն պատկերը, որը մենք ունեցանք ընտրություններից մի տարի հետո։ Այսինքն հետքը չի ապրել, ամեն դեպքում սա սկզբունքային հարց է։ Չէ, սա սկզբունքային հարց է, եւ ամենակարևորը զուտ տարածքային ցուցակների հետ կապված պետք է հաշվի առնել, որ դրանով փորձում է լուծվել մի խնդիր, որը Հայաստանում չկա։ Հայաստանը, ես չգիտեմ լավ է դա թե վատ, բայց մոնոէթնիկ երկիր է, որը չունի կրոնական, ազգային, լեզվական որևիցե հողի վրա տարածքային առումով պարակտված հասարակություն։ Տեսեք, Վրաստանում տարբեր տեղերում ապրում են, ինչ որ միտեղ ապրում են հայեր, ադրբեջանցիներ, մենգրելներ եւ այլն, հա՞։ Ես էլ չասեմ Ռուսաստանը կամ այլ երկրները։ Հայաստանում կարող եք բերել մի օրինակ, որ ենթադրենք Վայոց ձորի մարզի
ընտրողի կամ վայոց զորի բնակիչը պրինցիպիալ ալ մոտեցումներ ունի օրենսդրական օրինակ եմ ուզում օրենքի ձևավորման առումով քան ենթադրենք Պավուշի մարզի ընտրողը դա տենց արդ եղել է տենց դեպք մի տարուց ավել է ռեյտինգային ընտրակարգով ընտրված խորհրդարանն ենք դրանից առաջ 25 տարի ունեցել ենք մեծամասնական մեծամասնական ընտրակարգ։ Եղել է մի դեպք, որ պատգամավորը վերկենա մեծամասնականով կամ ռեյտինգայինով ընտրվածը եւ ասի, որ ենթադրենք, չգիտեմ, Արմավիրի մարզի բնակիչները այս օրենքի հետ կապված ունեն այլ տեսակ հետ, գիտեք, դրա համար ես դեմ կքվեարկեմ։ Իսկ մեկ ուրիշն էլ դուրս գա ու ասի, չգիտեմ, Գեղարքունիքի մարզի բնակիչներն էլ ունեն ուրիշ տեսակ հետ, ես ուրիշ ձև կքվեարկեմ։ Չի եղել տենց բան։ Հայաստան անգամ այնքան փոքր երկիր է, որ նման խնդիր չկա։ Մի գուցե կարող է հանքարդյունաբերության հետ կապված, բայց դա էլ կրկնում եմ, այնքան փոքր խնդիր, ինչ որ էկոլոգիական խնդիր, որ նման ամբողջ երկրի վրա է տարածվում։ Այսինքն սրանով փորձում ենք խնդիր լուծել, որը Հայաստանում բարեբախտաբար չկա։ Մենք կարիք չունենք, որպեսի տարածքներից համամասնորեն ներկայացված լինեն պատգամավորները խորհրդարանում։ Հիմա դուք պնդելու եք, այսինքն դա կարող ենք այսպեսալ ձևակերպել, որ այս կառավարության նպատակը կլինի, որ նաև քաղաքացիության, որ կպնդեք, որ ուղղակի ռեյտինգային համակարգը ամեն ձևով հա դուրս գա եւ լինել է բացարձակ համամասնական ընտրակարգ։ Օրինակ Էդմոն Մարությանը, որը ժամանակ առաջ մեսիջերիցում ասում էր, որ դա ինչ որ կերպ պիտի պահպանվի, որ մարզերից ներկայացվածությունը ապահովվի։ Ես կառավարության խոսնակը չեմ, ես չեմ կարող կառավարություն անունից ասել, բայց ես ասեմ, որ այն հայտարարությունը, որը քաղհասարակության 200-ից ավել կազմակերպություններ եւ բազմաթիվ կուսակցություններ ընդունեցին 16 թվականի մարտին կապված ռեյտինգային տրակարգի հետ եւ պահանջելով պարզ համամասնական տրակարգ, այդ հայտարարություն ստորագրողներից ոչ մեկի տեսակետը գոնե ես չեմ տեսել, որ փոխվի, որ պետք է լինի պարզ համամասնական ընտրակարգ փակ ցուցակներով։ Եկ ճշտ հարց ասեցիք, որ քվյատը թերթիկներ են, հա, պարզապես դնելու ծրարի մեջ, այսինքն տեխնացու չեն ընտրելու։ Ոչ, ընելու է միայն կուսակցության կամ դաշինքի ընտրություն։ Այս դեպքում ինչպես է որոշվելու, որ տեխնացուներն են հետագայում կուսակցությունն է որոշելու։ Հետագայում չէ, կուսակցություն ներկայացնելու է փակ ցուցակ, ինչպես նախկինում է եղել համամասնական ընտրակարգը։ Այնպես էլ այժմ, այսինքն կուսակցություն ներկայացնելու ցուցակ, տեխնացուների հերթականություն, եւ ենթադրենք, եթե կուսակցություն ծանցնում է 15 պատգամավոր, ապա առաջին 15-ը, եթե չգիտեմ 37, ապա առաջին 37-ը, բայց այդ ցուցակը նախապես է հրապարակվում եւ ցուցակի հերթականությունը փոփոխման իհարկե ենթակա չէ։ Ինչ համարում եք այն, որ կարող էր օրինակ ցուցակում, հա, 3-րդ համարը լինել այս մասը։ Ինչև է ձեր ասացա, 10-15 համարներից ներգրավեն մարզերի տեխնացումներ, այդպիսով ապահովի դրանք։ Հիմա հազար ներերություն, մարզերից ընտրված բազմաթիվ, այսինքն ռեյտինգային ընտրակարգով մարզերից ընտրված տարածքային ցուցակներից ընտրված բազմաթիվ պատգամավորներ կան, բայց այդ պատգամավորների մեծ մասը ոչ Երևանում են ապրում։ Հա, այսինքն այդ մարտիկ այդ մարզերում չեն ապրում, այդ մարտիկ վաղուց Երևանում են ապրում, բայց այնտեղից են ընտրվել, որովհետև այնտեղ իրենց կլանը այնտեղ է։ Հիմա որ այնց կլանը այնտեղ է, իրենք դա նշանակում է, իրենք այդ մարզը ներկայացնում են, իրենք այդ մարզի շահն են։ Դա այդպես չի։ Ես կրկնում եմ, Հայաստանում խնդիրները համապետական են։ Եվ եթե մարզում, եւ եթե մենք փորձում ենք խորհրդարանում այնպես անել, որ եթե մարզում, չգիտեմ, ինչ որ գյուղի պոմպակայանի խնդիր կա, ապա այդ գյուղի պոմպակայանի խնդիրը մարզից ներկայացված պատգամավորի միջոցով լուծվի, ապա սա վկայում է այն մասին, որ մենք ունենք անադեկվատ պետական կառավարում, որովհետև դա այն խնդիրը չի, որը պետք է լուծվի պատգամավորի միջոցով։ Դրա համար կա մարզպետ, դրա համար կա գործադիր իշխանություն եւ դրա համար կա տեղական ինքնակառավարման մարմիններ։ Այսինքն պետք չի պատգամավորների վրա եւ օրենսդիր մարմինի վրա գցել ֆունկցիաներ, որոնք ի սկզբանե իրենը չեն։ Դեռևս մեկ ամիս առաջ Դավիթ Հարությունյանը հենց նյուզային հետ զրույցում պնդում էր, որ իրանք դարձավ պաշտպանում են ռեյտինգային ընտրակարգը եւ նա գտնում էր, որ դեռ մի բան էլ պետք է ավելացվեն տարածքային ցուցակները։ Դուք պատկերացնում եք, որ ՀՀԳ-ի հետ այստեղ հնարավոր է կոմպրոմիս։ Թե այդքան էլ էական չէ ՀՀԳ-ի հետ կոմպրոմիսը հիմա։ Իշխանություններ, հանրապետական կուսակցությունը մոռանում են, որ իշխանություն չեն։ Իրենք փաղություն այդ տեսակետին եւ 16 թվականն էլ են իրենք ասում, որ այժմ 50% է բաց ցուցակի տեսակարարքը չի եւ հետո նախատեսում են ավելացնել, բայց
ես չգիտեմ, դա շատ քաղաքական քննարկումների արդյունքում պետք է ձևավորվի իր հենց այդ կոմպրոմիսը, ձևավորվի կամ չձևավորվի։ Ամեն դեպքում այլ առաջարկներ, որոնք մենք լսել ենք Դավիթ Հարությունյանից, այսինքն հրապարակային, որոնք դուք եք լսել, այդ առաջարկները նաև այսպես կոչված մոբիլ ցուցակների հետ կապված, հա։ Բոլորս հիշում ենք, որ այդ առաջարկներ քննարկվում, որ ով որ հանրապետությունից լքում է, ինքը ցուցակից դուրս գա, եւ ով որ հանրապետություն է մտնում, ինքը նորից հայտնվի ցուցակում։ Հա, եթե մենք նոր ենք հայտնաբերում, որ դա անիրագործելի սցենար է, որ Դավիթ Հարությունյանով 10 տարուց ավել եղել արդարադության նախարար, իրեն պետք է շատ քաչ հայտնի լինի, որ դա անիրագործելի է։ Եվ ես կարծում եմ, որ այդ հայտարարությունը միամիտ չէր արված, հա։ Եվ այստեղ ես ուզում եմ նաև հստակեցնեմ, թե ինչու դա իրագործելի չի, որովհետև օրինակ բազմաթիվ քաղաքացիներ հանրապետությունը ենթադրենք դուրս են գալի հանրապետությունից արտերկրյա անձնագրով, երբ քաղաքացի են, եւ մտնում են հանրապետություն իրենց հայկական անձնագրով, հա։ Այսինքն դուրս ստացվում է, որ մարդու մուտքը գրանցվեց, ելքը չգրանցվեց, կամ հակառակը, հա։ Եվ այստեղ ազգային անվտանգության ծառայության ունեցած այդ տվյալները, թե կոնկրետ մարդ երկրում է, երկրում չէ, դրանք չունեն այն ճշտությունը, որը կարելի է հիմք ընդունել ընտրողների ցուցակների համար։ Կարող է քվեարկության օրը 10,000 մարդ գա ընտրական տեղամաս և պարզվի, որ այդ մարդիկ ցուցակում չեն։ Եվ հակառակ, օրինակ, բոլոր այն մարդիկ, ովքեր հանրապետություն լքել են 2008 թվականից առաջ, նախքան սահմանային էլեկտրոնային կառավարման տեղեկատվական համակարգի ներդրումը, այդ մարդկանց ելքը չի գրանցվել, և այդ մարդիկ կմնան ցուցակում։ Եվ մի բան ելի ճշտ եմ, հա, ու ավարտում եմ, շատ լավ, ես ավարտում եմ, մեկ էլ խնդրում եմ Պարոյանցյան, կհստակեցնեք ձեր առաջարկները, մի գուցե սկզբում ասել եք, հա, ես ամենասկզբում չկայի, խնդրում եմ, որ այսպես հա ամփոփ ասեք, դուք ինչ առաջարկներ եք դնելու քննարկման սեղանին։ Մենք հիմա նախագծի առաջին տարբերակի վրա ենք աշխատում, որը քննարկելու է կառավարությունում ձևավորվելիք աշխատանքային խումբը, և դրանում բազմաթիվ կարգավորումներ են լինելու, առաջին հերթին դա ռեյտինգային է, դա ինչ-որ կարգավորումներ վերաբերվելու են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, ինչ-որ կարգավորումներ, ես խոսում եմ բովանդակային կարգավորումների մասին, որովհետև բազմաթիվ տեխնիկական կարգավորումներ են, որ փոխվելու են, ուրեմն բազմաթիվ կարգավորումներով փոխվելու է նախընտրական քարոզչության խաղի կանոնները, և հնարավորություն է տրվելու, որպիսի այն կուսակցությունները, որոնք ավելի համեստ ֆինանսական միջոցներ ունեն, եւս կարողանան հանրությանը ներկայացնել իրենց ծրագրերը, իրենց գաղափարները, որ չգիտեմ, շատ ուժեղ դրամապանակների մրցակցության չվերածվի ընտրությունները։ Դե առավելագույնս փորձում ենք հավասարին մոտ պայմաններ ստեղծել։ Եվ միաժամանակ, օրինակ, դա մի գուցե հենց ձեզ հետաքրքրի, առցանց հեռուստաընկերություններին հնարավորություն ենք տալու, գոնե նախատեսվում է դա նախագծով, կրկնում եմ, ես հիմա ինչ ասում եմ, դա չի նշանակում, որ օրենքում կամ անգամ օրենքի նախագծում դա կլինի, դեռ շատ քննարկումներ պետք է անցնեն, բայց գոնե առաջին նախագծում նախատեսված է, որ առցանց հեռուստաընկերությունները իրենց ցանկությամբ կարող են վերցնել այն կարգավորումները, այսինքն որոնք որ կան վերգետնյաների համար, այսինքն կարող են քաղաքական գովազդ ծախել, բնականաբար սահմանված խաղի կանոններով եւ այլն։ Դա առցանց եւ առցանց հեռուստաընկերությունների վրա ոչ, դա տարածվել է միայն վերգետնյա հեռարձակման հեռուստաընկերությունների, ռադիոընկերությունների վրա, հիմա դա նաեւ նախատեսվում է առցանցների վրա տարածել։